Beethoven, Hişel Lumez. Mer oruk, hayastanlı kıtset, arsakı joğurdu. Vur mer hayrenak içlerine. Ays haytarrakuçun izmen yerkar jamanak dur çem karıvan alugal. Nikoli anunu kamoranan, bas kahişen vur hayastanlı inç voç, hayastani, minçotsov inç voçra gordutuna erelende. Ու այդ մեղքը բոլորիս վրա է։ Ու սենց անպատիվ պիտի մենք ապրենք։ Եթե հիմա չլներ, 200 տարի առաջ լիներ, մի որևիցե պետությունում այսպիսի բան լիներ, ոչ մեկը պատգամավորների մասին չէր մտածի, թուրերը կվերցնեին կգնային իշխանության դեմ։ Մենք հիմա Նիկոլը գնալու է 100%-ով, ցանկացած գնով։ Բայց մենք առաջի քայլը դա փորձում ենք ամնել այնպես, որ նոր եկած իշխանությունը լինի լիգիտիմ։ Եթե չէ, ապա ժողովուրդը կդառնա անկառավարելի։ Այո, եւ այ իրենց։ Պետք է հաստատ ու ձեր դեմ ենք ստանալու։ Դրա համար մեզ պետք է ինչ կամ շուտ հնարավոր է անել։ Իմ գործընկերը ասեց մի ճանապարհը, որը կապված էր պատգամավորների հետ։ Ու ես ընդհանրապես չեմ հասկանում այդ պատգամավորներին, որ դուրս են գալիս։ Իրանց բոլորին դավաճանեց Նիկոլը, իրանց բոլորին դարձրեց դավաճան։ Մենք հիմա կոմիտեյով տանում ենք այս ուղությունը։ Արդյոք կոմիտեն դա ամբողջ ժողովուրդն է։ Ոչ։ Կոմիտեն ներկայացնում է այս ծրագիրը, բայց հասարակության մեջ կան շատ տարբեր շերտեր, որոնք ներգրաված չեն կոմիտեի մեջ, բայց բոլորը անկախ իրենց քաղաքական դիրքորոշումից պայքարում են հանուն երկրի պատվի, հանուն երկրի ապագայի, հանուն դավաճաններից ազատվելու։ Որտեվ հասկանում են, եթե թշնամին մտնի երկիրը գչինայի, դու հակառուս ես, թե հակարևմտյան ես, դու սոցիալիստ ես, ես լիբերալ ես, թշնամու թուրը չի տարբերելու դրանց։ Եվ դրա համար ես կոչ եմ անում բոլոր քաղաքական ուժերին։ Ներեք իրար, համբուրվեք իրար հետ, ձեր ձեռքի վերցրեք, իրար լրացրեք, բոլորս միասին դա պետք է անենք։ Ես պատրաստ եմ կոմիտեի գործընկերների հետ հանդիպել բոլոր քաղաքական ուժերի հետ։ Թող իրանք գան, մեզ ցանկացած քաղաքական ուժ կարող է այստեղ գալ։ Միայն համերաշխությամբ կարելի է լուծել հարցը։ Համերաշխ պիտի լինենք, որ միասնական ջարդենք այս դերի, որ այնտեղ է։ Ախր դեր էլ չէ, տառական մի հատ փոքր, ճստիկ, անիմաստ մարդ մի երկիր կործանեց։ Ու կանգնած այնտեղ խոսում է անկախության մասին։ Ես էլ տեսնում եմ մարդկանց, մենք ղեկավարել ենք անկախության շարժումը, երբ որ ինքը Պսինգոր Պլակոտ էր։ Ու ինքը հիմա մեզ է ասում։ Ինչ է հասկանում ինքը անկախությունից։ Ինքը ուզում է Հայաստանը դարձնել Նիկոլի Դուքյան։ Մենք ապրում ենք մի երկրում, որ չէինք հասկանում, որ մեջը շատ լավ բան կար, դժգոհում էինք միշտ, դժգոհում էինք արդար, որտև երկրում անարդարություն կար, մենք դրան դեմ էինք, բացի կե հիշեք ինչ երկիր ունեինք, Հայաստանը Արցախի հետ միասի, հաղթած բանակ, մեր հարաբերությունները, բարեկամական նորմալ հարաբերությունները Ռուսաստանի հետ, Ամերիկայի հետ, Չինաստանի հետ, Իրանի հետ, Ֆրանսիայի հետ, ինչը մնաց դրանից։ Եթե նույնիսկ մեկը մեր նկատմամբ ինչ-որ հարաբերություն ունի, դա որբի խղճալու հարաբերություն է, ոչ թե հավասարի։ Մենք 88 թվի շարժումը, երբ որ եկավ իշխանության, մենք որոշեցինք, որ մենք պետք է կարողանանք հավասարակշռել տարբեր ազդեցությունները, եւ մենք պետք է կարողանանք նաեւ հարաբերություններ ունենալ Թուրքիայի հետ։ Եվ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ էլ կար այդ հարաբերությունները, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ
Gafni, Amelius Pak, Handipun Nerkan Şveçaryayum, Serge Sarkisyan'ı ժամանակ այդ արցանագրությունները, այսինքն նոր բան չի որ հարևանի հետ պետքա նաև կարողանաս խոսել, բայց Թուրքիան ո՞նց էր մեր հետ խոսում։ Հարգանքով։ Իրանք Թուրքերը ուշ սիրում են։ Արհամարում են թուլերին։ Մենք ուժեղ ենք։ Հիմա թուլ ենք։ Թուլի հարաբերությունը Թուրքերի հետ անիմաստ է։ Ուժեղ պիտի լինես, որ ունենաս հարաբերություններ։ İşhanıcının kapakı, yasas ben çankasız gönül. Amut kendine tehasan mı tişhanıcının mına? Yas çankasız gönül hamazayım. Baş yere dasumem, ligitim canapara göre beri ligitim işhanıcına var problem çünkü çünenin amaçları nasıl parazı? Kadın or işhanıcım. İma her se araçanım hiç bizim bitelini. Gidek komiten inka քաղաքական կուսակցություն չէ։ Կան շատ տարբեր կարծիքներ։ Բայց ես որ շփվում եմ մարդկանց հետ տարբեր կուսակցությունների, տարբեր քաղաքական դոսանքների։ Իրար հետ կռվում են, իրար չեն սիրում, իրար հետ պայքարում են, բայց բոլորի մտքում նույն երազանքն է։ Նույն երազանքն է։ Ունենալ անկախ, պաշտպանված հզոր Հայաստան, որտեղ իշխանությունը պատկանում է ժողովրդին, որտեղ արդար կյանք է, մարդիկ հնարավորություն ունեն իրենց բարեկեցությունը բարձրացնել եւ ապրել, հպարտանալ աշխարհի առջեւ եւ աշխարհի մյուս երկրների հետ միասին գնալ առաջ։ Բոլորի մոտ այդ նույն երազանքն ու նույն պատկերն է, ուղղակի տեսնում են տարբեր ճանապարհներ։ Բոլոր հոսանքները ներգրավել այս կոմիտեի մեջ իհարկե հնարավոր չի։ Մենք բաց պետք է ներգրավենք շատ, բայց շատ ուժեր էլ կան, որոնք որ չեն չի լինի ներգրավել։ Ես նորից ասում եմ, կոմիտեին դից ինչ որ մի հատ խորհուրդ ստեղծենք, ինչ որ մի հատ նորմին ստեղծենք, որպեսզի կարողանանք իրար հետ շփվել, որովհետև մենք պարալիզացնելու ենք քաղաքը։ Այս մոտակա 3 օրը 2 շաբթի, 3 շաբթի, 4 շաբթի ամբողջ Հայաստանը պարալիզացվելու է։ Առավոտը ժամը 8-ից մինչև 11-ը հաստատ։ Իշխանության հենարանը մնացել է միայն ոստիկանությունը։ Ոստիկանությունը ինքներդ գիտեք, որ երկու տարբեր հատվածից է պատկանում։ Պրոֆեսիոնալ հատվածից, որ նորմալ մարդիկ են իրենց ընտանիքով ապրում են ստեղ, իրանց հարևանները ունեն, իրանք էլ են դեմ, եւ ինչ որ վայրակ մարդկանցից որտեղից են ճարել, չեմ հասկանում։ Թուրքիայից ու Ադրբեջանից։ Այո, որ գնալու է ժողովրդի դեմ պիտի չարտվի։ Այո։ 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 Այդ ոստիկանության այդ հատվածը պիտի մաշվի։ Այո։ Հենց ինքը մաշվի, իշխանությունը ընկնում է։ Մենք պատրաստ ենք։ Պարլամենտ մտնես, չմտնես, արդեն իշխանություն գոյություն չունի։ Պարլամենտը պետք է գա միայն նոր իշխանություն ձևավորելու համար։ Դրա համար մենք այսօր այստեղից երթով մի հատ կշարժվենք ոստիկանության շեմ, չենք հանդիպի ոչ մեկին։ Չէ, լավ է։ Մենք պետք չի իրանց հանդիպել։ Գնանք մեր ուժը ցույց տանք, ասենք որ նայեք։ Իրազեք։ Դուք մեզ եք նկարում, մենք էլ ձեզ ենք նկարում։ Ու ձեր երեխաները այդ նկարները տեսնելու են ու ամաչելու են, որ այդպիսի ծնողներ ունեն։ Ուրեմն այսօր այդ երթը կլինի։ Վաղը բաղվանից, առավոտվա ժամուտից ես հասկանում եմ, որ ժամը 8-ը շատ դժվար է մարդկանց զարթնել ու գնալ, բայց հենց 8-ն է պետ, որպեսզի կանգնեն պետական կառույցները, մարդիկ աշխատանքի չգնան, որ փլուզվի այդ համակարգը։ Դժվար չի։ 3 օր այդպես պիտի լինի, նաև այդ նույն բանը արվում է մարզերում։ Ո՞նց ենք վաղը աշխատելու։ Իշխան Սաղաթելյան ինձանից հետո ավելի մանրամասն դա կնկարագրի, բայց ընդհանուր սկզբունքը սա է. 3 օր պարալիզացնել հանրապետությունը, հետո սկսել, եթե ԿՊ-ի պատգամավորները ուշքի չգան, հատ-հատ կսկսենք իրանց բացադրել։ Հատ-հատ։ Այո։ Այո։ Որ նաև հասկանան, շատ մարդկանց ով կգնան։ Այդ դերակատարները ճիշտ են։ Բաշխականը պահանջել։
եւ ժողովուրդ հաղթանակը մերն է, մենք մեր պետությունը երիտասարդ մանուկ է։ Շատ կարճ ժամանակ է անցել, շատ բան չի իմանում, երբեմն սայթակում է, երբեմն հավատում է հիմարությունների, բոլոր պետությունների այդ ճանապարհը անցել է։ Ուղղակի երեխան պիտի մի երկու անգամ ընգնի, որ իմանա, որ ոտը քարի պետ չի տալ։ Ես կարծում եմ, մենք սրանից հետո, այս Նիկոլին գցելուց հետո եւ նոր իշխանություն կազմելուց հետո մենք պետք է նաեւ այնպես անենք, որ վերահսկենք այդ նոր իշխանությունը։ Ես ինչ գիտեմ ինչ է լինելու։ Ուրեմն ժողովուրդը պետք է անընդհատ վերահսկի այդ իշխանությանը։ Բայց մենք արդեն ավելի հասուն կլինենք ու երկրորդ անգամ այս ծուղակը չենք ընկնի։ Ես ողջունում եմ ձեզ ժողովուրդ, ես հպարտանում եմ ձեզնով, մենք աշխարհի ամենահզոր ժողովուրդներից մեկն ենք, մենք աշխարհին շատ բան ենք տվել, պատասխանը մեկ-մեկ չենք ստացել։ Շնորհակալություն։